Հակառակ կյանքի հարուցած բազմաթիվ դժվարություններին Կոմիտասը շատ լավատես և կատակասեր մարդ է եղել։ Բավական է թերթել նրա նամականին կարդալ, թե ինչ են պատմում նրա մասին ժամանակակիցները և բոլորովին այլ լույսի ներքո է ներկայանում վարդապետը։ Օլյոլ ջան, սատ եմ ցավում, որ այսօր զրկվելու եմ համելգից, որովհետև Մելիքյանի որդոց եմ մկրտելու, շատ կալատով բալև ինձնից։ Կոմիտաս վարդապետի նամակն է Մարգարիտ Բաբայանին, թոթովախոս այս նամակը խոսում է Կոմիտասի կենսուրախ բնավորության մասին։ Նամակը ձևավորել է մի հետաքրքիր գծանկարով և մակագրել. «Ես էլ ես եմ»։ Հատկապես հետաքրքիր են Մարգարիտ Բաբայանին ուղված և Արշակ Չոպանյանին ուղված նամակների վերջում արած նկարները։ Կան նաև բավականին հետաքրքիր կատակ բանաստեղծություններ, որոնք իսկապես Կոմիտասին այլ տեսանկյունից են բացում։ Կան նաև լուսանկարներ, որոնց ընծայագրերն են բավականին հետաքրքիր, նույնիսկ կան նոտագրված ընծայագրեր։ Կոմիտասի կենսագրության մի շարք ուշագրավ իրողություններ են ի հայտ գալիս նրա նախկին աշակերտուհի ֆրանսաբնակ դաշնակահարուհի Մարգարիտ Բաբայանի հետ նամակագրությունից։ Կոմիտասը շատ մտերիմ է եղել նաև Մարգարիտի ընտանիքի անդամների, քրոջ և հոր հետ, և այդ շրջանի նամակագրության յուրաքանչյուր պատառիկ, դրանց տակ արված գծանկար և մակագրություն դարձյալ գալիս են փաստելու Կոմիտասի կենսուրախ ու մարդամոտ բնավորության մասին։ Բոլորը ճանաչում են նրան որպես դասական, հայ դասական իրացության հիմնադիր, բայց այս ցուցադրությունը կազմակերպելիս մենք Կոմիտասին ներկայացնում ենք լրիվ ուրիշ տեսանկյունով, ներկայացված են Կոմիտասի գրչի խաղերը, նրա գծապատկերները, որոնք բավականին մեծ հետաքրքրություն են ներկայացնում։ Վերջին տարիներին Չարենցի անվան գրականության և արվեստի թանգարանը Տերյան մշակութային միության հետ համատեղ հիմնել է դիպուկ հուշանվերների արտադրություն։ Մարկետինգային ծրագրերի պատասխանատու Հասմիկ Հախվերդյանն ասում է, որ սա ոչ այնքան շահույթ հետապնդող նախաձեռնություն է, որքան եզակի ձեռագրերի և գծանկարների նկատմամբ թանգարանի այցելուների մեջ հետաքրքրություն արթնացնելու փորձ։ Ժամանակակից գործիքներից կարելի ասել մեկն էլ հուշանվերների, դիպուկ հուշանվերների արտադրությունն է, որի արդյունքում մենք ավելի շատ շեշտադրում ենք մեր մշակույթը, այդքան շահույթը չի էականա այստեղ։ Եվ ինչու ոչ Թումանյանի և Կոմիտասի 150-ամյակներին ունենանք հուշանվերային հոբելյանական շարք, ինչպես մեր տնորենն է ասում, այսպես հումորով, սրանք պարզապես վզկապներ չեն, սրանք կարդալու շարֆեր են։ Ցուցադրության բացմանը հաջորդեց Կոմիտասյան համերգ Ալեքսանդր Հեքիմյանի անվան երաժշտական դպրոցի սաների մասնակցությամբ։ Լիաննա Չիչակյան, Մեսրոպ Ավետիսյան, Մշակութային ազդագիր։